Լեբլեցուն դահլիճ ուզմունքը պարտությունն ուսանողական կյանքի վերջին ակնթարթներ։ Վանաձորի պետական համալսարանի շրջանավարտ մագիստրոսների դիպլոմների ու տիտղոսների հանդիսավոր հանձման առողջության մեկնարկ կտրվում է պետական օր ներքով։ Հանդիսավոր առողջությանը ներկա է նաև մարզի ղեկավարը։ Հաջողություններ ու բարի երդ մաղթեց երիտասարդներին։ Արթուր Նալբանդյան իր խոսքում նշեց համոզվածություն այն մասին, որ ապագան խելացի ու բանիմաց մարդկանց ձեռքում է լինելու, իդեմս նաև այս շրջանավարտների։ Ուզում եմ վստահ լինելու համոզված, որ այն գիտելիքները, որ այս տարիների ընթացքում մեր այսօրվա շրջանավարտները ձեռք են բերել, անպայման ի նպաստ կդնեն մեր երկրի զարգացման, հզորացման գործի մեջ։ Անպայման իրենք բարձր կպահեն ոչ միայն բուհի, այլ նաև համայնքի և մարզի անունը։ Եվ համոզված եմ, որ այն արժանի ապագա սերունդներն են լինելու, ովքեր գալու են մեզ բոլորիս փոխարինելու, և տեսնելով իրենց, անկեղծ ասած ես հավատում եմ, որ մեր պայծառ, մեր ապագան էլ ավելի պայծառը լինելու և ամուր ձեռքերում է լինելու։ Մեկ անգամ ևս առիթից օգտվելով ուզում եմ բոլորիս այս հիշարժան օրվա կապակցությամբ շնորհավորել և մեր շրջանավարտներին այս դժվար բայց փորձություններով լի կյանքում բարի ետ մաղթել։ Շնորհավոր։ Գուգայաս թեմի առաջնորդը ևս իր շնորհավորանքներն ու օգնությունը փոխանցեց օրը պատմական համարելով։ Քազի, դուք վաղվանից սկսյալ տեսական հայրենասիրությունից ասնելու է գործնական հայրենասիրության, որ է, որ ձեր գործում մասնակցությունը պիտի ցուցաբերեք մեր երկրի կառուցման, մեր երկրի բարգավաճման, մեր երկրի անվտանգության, մեր երկրի գիտության ասպարեզներում։ Մաղթանքներ, շնորհավորանքներ ուսանողական կյանքի ամփոփում, ուսմունքով ու հպարտությամբ լցված, որին հաջորդեց արդեն մագիստրոսների դիպլոմների և մագիստրոսական տիտղոսների հանդիսավոր հանձման առողջությունը։ Մաղթում եմ այն բոլոր ուսանողներին, ովքեր դեռևս չեն հասել այս կրթական աստիճանին, շարունակել իրենց կրթությունը և հասնել այս մակարդակին և զգալ այն զգացողությունները, որոնք մենք այսօր ապրում ենք։ Այս շրջանավարտներն էլ հույս ունեն ու համոզված են նաև, որ իրենց ստացած գիտելիքներով կյանքում միայն հաջողություններ են գրանցելու, որ հենց այդ գիտելիքներով ծառայելու են իրենց հայրենիքում, արդեն կրթելով ու դաստիարակելով հաջորդ սերունդներին։ Ես մաղթում եմ նպատակների իրականացում, լիքը հաջողություններ, կանաչ ճանապարհ։ Գերջանիկ եմ, իհարկե, որ ավարտել եմ և հուսով եմ, որ այս դիպլոմը ապագան ինձ կօգնի։ Այսպիսով բարի երդ ու մաղթանքներ օրվա հերոս հերուսուհիներին, գլխավոր մաղթանքով, որ կյանքում նրանց առջև բաց լինեն բոլոր դռները և վստահություն այն մասին, որ գիտելիքն իսկապես հզոր զենք կարող է լինել։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։